Այսօր սեպտեմբերի 1-ն է, արձակուրդից հետո դուք դիտում եք հարցազրույցի Անդրանիկ թողարկումը։ Այսօրվանից մեկնարկել է նոր ուսումնական տարին, առաջին զանգ հողանջել է շուրջ 40,000 առաջին դասարանցիների համար, ընդ որում նախորդ տարվա հետ համեմատ 2,000 աշակերտով առաջին դասարանցիներով ավելի։ Կրթության և գիտության նախարարության հանրակրթության վարչության պետ Նարինե Հովհաննիսյան, բարև ձեզ, Տիգին Հովհաննիսյան։ Նախ, եթե ամփոփենք օրը, ինչպես են ընթացել հանդիսությունները բոլոր դպրոցներում հանրապետության, կա այդպիսի տեղեկություն արդեն։ Այո, բոլոր մարզերի հետ ունենք տեղեկություն, բոլոր մարզերից, բոլոր մարզերում անցել են առաջին զանգի նոր ուսումնական տարվա միջոցառումները։ Այո, Տավուշի մարզում երկու գյուղում եղել է կրակոցներ և այդ մեկում հասցրել են առաջին դասարանցիների ընդունելությունը կազմակերպել, իսկ մեկում հետաձգվել է Բաղանիսում, այո, բարեկամավանում չի ստացվել և երեխաները վերադարձել են տուն, ցավոք։ Մնացած Տավուշի բոլոր դպրոցներում ուսումնական տարին ընդունվել է և տոնական միջոցառումներ են կազմակերպել Հայաստանի Հանրապետության բոլոր ուսումնական հաստատություններում։ Այսինքն մենք պատրաստ ենք, սպասում ենք, որ սահմանամերձ գոտիներում այդպիսի… Ողջ անցած ուսումնական տարվա ընթացքում եղել էին կրակոցներ և, այո, պատրաստ են և մանկավարժները և աշակերտները։ Ես որ նշեցի 40,000-ից ավելի առաջին դասարանցի, նախորդի հետ համեմատած 2,000 ավելի աշակերտ են հաճախել դպրոց, դուք պարզել եք այս ավելացման պատճառը ո՞րն է։ Ուրեմն ասեմ, որ ծնելիությունն է նախ, որ 43,000 երեխա է այդ թվականին ծնելության սանդղակով 43,000 են առաջին դասարանցիների թիվը, այսինքն 6 տարեկանների, և դա է կանխատեսվող թիվը, մինչև սեպտեմբերի 10-ը պարզ կլինի, ինձ թվում են նույնիսկ 40,000-ից ավելի երեխաներ կունենանք։ Մյուս կողմից կա տեղեկություն կամ վիճակագրություն, որ շատ դպրոցներում համալրման, այսպես ասած, բարդություններ ունեն։ Հիմա այս ինչպես հասկանալ։ Առաջին դասարանցիների առումով չունեցանք, որովհետև բոլոր դպրոցներում կան այդ համալրումը կատարվել է, երևի կլինենք թվականակով շատ քիչ, 1 տասնյակ դպրոցներ, որոնք կարող է առաջին դասարանցիներ չունենան, այդ տեղեկատվությունը մենք նորից մինչև սեպտեմբերի 10-ը կունենանք, երբ կամփոփվի կոմպլեկտացիան, որ տարբեր մարզերում մի շարք համայնքներում չի աջակցել։ Նոր օրինակ Արագածոտնի մարզից զանգեր, որ շատ ուրախալի էր, որ չունեն ընդհանրապես ոչ մի դասարան, որտեղ առաջին դասարան չկա, համատած հաջորդ անցյալ տարվան։ Մյուս մարզերից չունենք տեղեկություններ, կլինեն, բայց կլինի շատ քիչ թվականակով։ Համալրման հետ կապված ունենք ավագ դպրոցներում պրոբլեմ, առանձին ավագ դպրոցներում, որտեղ աշակերտների, այո, ինյոր դասարանցիները, որոնք փոխադրվում են ավագ դպրոց և կամ քոլեջ կամ ուսումնարան, որովհետև այս տարի մեր ինյոր դասարանցիների թվականակը քիչ էր, դա բացատրվում էր 2006 թվականի ընդունելությամբ, մենք 2 տարիքային խմբի ընդունելություն արեցինք, 6, 6.5 և 7, և 6.5-7 տարեկանների համար արհեստական թռիչք արեցինք համարակալումով, և մնացած երեխաների թիվը եղավ 14,000, 30,000-ի փոխարեն։ Դա է պատճառը, որ որոշ դպրոցներում ձեր ասաց, որ կան դժգոհություն, դա վերաբերում է 9-րդ դասարանցիներին, 10-րդ դասարան փոխադրման։ Եթե այդ դպրոցներում աշակերտների թվականակի խնդիրներ է առաջանում, այստեղ ինչպես են լուծումները գտնում, դա թողնում եք դպրոցի տնօրենին վերադասավորման, դասարանների միացնելու։ Կան նախարարի հանձնարարականը, վերջնական թվերն են ճշտվում ավագ դպրոցների և ընդհանրապես կոմպլեկտավորումը բոլոր դպրոցների, որտեղ գտնվում են ճանապարհներ ֆինանսական որոշակի աջակցություն անել այն դպրոցներին, որտեղ աշակերտների թվի նվազագույն թվով պրոբլեմ է առաջանում բյուջեում։ Բայց կան հազանգներ, որ ստիպված են լինում ուսուցիչների դուրս թողնել։ Վերջերս տեղի ունեցան օգոստոսյան խորհրդակցություններ և օգոստոսյան խորհրդակցությունների ժամանակ կրթության գիտության նախարարության ղեկավարները և անձամբ նախարարը, որտեղ որ օգոստոսյան խորհրդակցություն անցկացրեց, նշեց և ասաց, որ հնարավորինս խուսափեն կրճատումներից և ոչինչ որ քիչ ժամանակով, բայց ուսուցիչները, հատկապես լավագույն ուսուցիչները շարունակեն աշխատել։
Քիչ ժամանակով, քիչ վարչատրությամբ, դա ընդհանրապես։ Քիչ վարչատրությամբ, քանի որ հարցը ժամանակավոր է։ Մյուս տարի մենք ունենանք արդեն 9-րդ դասարանցիների մեծ հոսք, ոչ թե 30,000, շուրջ 32,000 9-րդցիներ են ավարտելու եւ նորից կհամալրվի ավագ դպրոցը։ Այսինքն կավելանա նաեւ ուսուցիչների ծանրաբեռնվածությունը։ Ըստ այդմ, եթե միջին ասենք ուսուցչի աշխատավարձ այսօր, ի՞նչ ինչպեսի թվի վրա կարելի է գնալ։ 80-ից 100,000։ Ահա։ Իսկ ամենաբարձր ուսուցիչներ միջև 150,000։ Դուք դա բավարար եք մեկ դրույքով։ Դե այդպեսին է աշխատավարձը եւ տարիների ընթացքում այն ավելացել է։ Եթե որևէ կազմակերպության աշխատավարձերում տարիներով փոփոխություն չի եղել, ապա ուսուցիչների համար յուրաքանչյուր տարի որոշակի ավելացում է եղել։ Կինովանցյան, եթե իմ հիշողությունը չի դավացանում, Երևանում, որ մայրաքաղաքը թվում է թե այդ խնդիրը պետք է չունենար, երկու դպրոց փակվել է այս ընթացքում։ Մայրաքաղաքում։ Այո, որ դեպքում է դա տեղի ունենում, կարող եք ասել։ Երբ աշակերտների թիվը նվազագույն է հասնում, ասենք միջև կոնկրետ մայրաքաղաքում այդ երեխաների թիվը 30 էր միջև ասել եւ հնարավոր չէ այդ հսկա շենքում այդ դպրոցը պահել այդպիսի դեպքերում, բայց այդ գիտեք ինչ ժամանակի առումով, երբ դուք երբ ասում եք ուսուցիչների ժամանակը պակաս է, այստեղ մի այլ խնդիր կա։ Ժամանակի ընթացքում դեր խորհրդային տարիներին բավականին քիչ ժամանակով ուսուցիչներ եկել են դպրոց։ Եվ այսօր, երբ մենք խնդիր ենք դնում, որ մենք ուզում ենք տեսնել ուսուցչին մեկ դրույքով, շատ ժամանակով, բարձր աշխատավարձով եւ որսի այդ ուսուցիչը ավելի խրախուսված աշխատի եւ ուսուցիչը շատ ավելի որակյալ ուսուցիչ լինի, քանի որ շատ ժամանակի ժամանակ ավելի շատ ուսուցիչը կարող է խրախուսվել, այս առումով կարծես թե խնդիրը լուծվում է այդպես, որ ժամանակի ընթացքում ուրճացվել են այդ թվականակները, շատ ուսուցիչներ են մտել դպրոց եւ այսօր այդ առումով կա ժամանակի պակաս։ Ինչ է կանոն, որպեսզի դպրոցի դպրոցների տնօրենների կմաճուկից խուսափեն։ Գիտեք, դպրոցի կադրային հարցերի չի բացառում սուբյեկտիվ որոշումները, դպրոցի տնօրենի նախընտրելի ուսուցիչները, մյուսների հաշվին, հասկանում եք ինչ եմ ակնարկում։ Եկել են, եկել է մի ժամանակ, որտեղ շատ կարևորվում է որակյալ ուսուցիչը, եւ ես կարծում եմ, որ դպրոցի տնօրենը անպայման, անկախ, ես հասկանում եմ, դուք խոսում եք ծանոթ ուսուցիչների մասին, բայց եթե անգամ ծանոթ, ապա անպատճառ որակյալ, որովհետեւ այսօր չի կարող դպրոցում աշխատել ուսուցիչ, որը որակ չունի, որը չի կարողանում աշխատել։ Այսօր ծնողները իրենք են ընտրում իրենց ուսուցչին, առաջին դասարան են տանում եւ ոչ միայն ընտրում են դպրոցը, այլ դպրոցում դասավանդող դասվարին, իրենց առաջին ուսուցչուն։ Եվ հաճախ եթե այդ ուսուցչուհու մոտ երեխան չի սովորում, նրանք տեղափոխում են դպրոցից, այսինքն այսօր յուրաքանչյուր տնօրեն շահագրգիր է, որ իր դպրոցում աշխատեն որակյալ ուսուցիչներ, բազմավաստակ ճանաչված, որպեսզի նրանք կարողանան նաև այս մրցակցությանը դիմանալ։ Հասկանալի է։ Ինչ աղբյուրից եք ճշտում դպրոց չհաճախող երեխաների թվականակը։ Դպրոց չհաճախող երեխաների թվականակը մեզ համար դժվար է ճշտելը, որովհետև երբ մենք ցանկանում ենք ճշտել, ապա միայն գործ ենք ունենում դպրոցի տնօրենների հետ, եւ նրանք տալիս են մեզ շատ չնչին թվեր, այսինքն աշակերտ, որը մտել է դպրոց ու հանկարծ այս կամ այն պատճառով չի հաճախում։ Իսկ ինչ վերաբերում է համակարգից կրթությունից դուրս մնացած երեխաներին, ապա այդ գործառույթը տարածքային մարմիններն են իրականացնում։ Մարզերում ստեղծվել են երեխաների իրավունքների բաժիններ, անմիջապես մարզպետարանը, կրթության վարչությունը պատասխանատու են երեխաների կրթության կազմակերպումը։ Ճիշտ ասած, շատ ընտանիքներ չեն էլ թաքցնում, ասում են, որ մենք չունենք այդ հնարավորությունը, դրա համար երեխան դպրոց չի գնում, եւ հարցը սրանով փակել իհարկե սխալ կլինի։ Ով պետք է առաջինը։ Գիտեք, դրանք այնքան բացառիկ երևույթներ են, երբ երեխան այսօր կարող է չգնալ, ասենք գրենական պիտույքներ կամ պայուսակ չունենալու պատճառով, մենք ունեցանք 3 ահազանգ այդպիսի Արարատում, որտեղ այդ խնդիրները լուծվեցին արագությամբ, եւ այսօր ունենք մի ահազանգ Կոտայքից,
Եվ այսօր մարսպետը հրավիրելու է այդ ընտանիքին, որպեսզի հասկանանք, թե ինչ խնդիր կա։ Եթե ծնողը բարձրացրել է այդ հարցը, ապա մարզերում լուծվում են հարցերը, այսինքն ապահովում են և գրենական պիտույքներով, և պայուսակով, և հագուստով։ Ես մասնակցում էի Արմավիրի օգոստոսյան խորհրդակցությանը, և օգոստոսյան խորհրդակցության վերջում մարսպետը տնօրեններին հորդորեց, որ տան շտաբ ցուցակներ այն երեխաների, որոնք սոցիալապես անապահով են և կարող են պայուսակ գրենական, այո, և հագուստով։ Օգնել են մարսպետարանը։ Այո, այո։ Քիչ են այն դպրոցները, որոնք ուսումնական տարին դիմավորել են ոչ ցանկալի պայմաններում։ Ես հիշում եմ քաղաքաշինության նախարարի հայտարարությունը, որ նպատակահարմար չի դպրոցների վերանորոգումը իրականացնել այն նույն ռեժիմով, ինչով որ մենք անում ենք, որովհետև դադարեցրեցին, որոշեցին, որ ավելի լավ է այդ միջոցները տրամադրել նոր դպրոցներ կառուցել են, բայց թե լավ վիճակում չգտնվող դպրոցներն ավելի շատ են, քան նորը պետք է կառուցել։ Այստեղ որտեղ կարելի է փնտրել։ Յուրաքանչյուր տարի վերանորոգման հատուկ ծրագիր է իրականացվում դպրոցների համար, և անհամեմատ ավելին են այսօր նորոգված դպրոցները համեմատած 3-4-5 տարիներից հետ։ Մայրաքաղաքում, բայց ոչ մարզերում, սա էլ մի այլ հարց է, թե ինչու մարզերում ավելի շատ։ Հա, կա այդպիսի բան, բայց մարզերում նույնպես հնարավորություններ կան, որպեսզի այդ վերանորոգումը արվի կամ դպրոցի բյուջեի հաշվին, կամ մարզպետարանների աջակցությամբ, կամ շատ դպրոցներ նաև հովանավորների աջակցությամբ են վերանորոգվում, համայնքի ծնողական։ Այսինքն գտնվում են ճանապարհներ, որպեսզի բարեկարգ լինեն դպրոցները, որպես կրթության պատասխան, բայց խնդիրը իհարկե կա, այո, որպես կրթության պատասխանատու ձեզ այդ տարբերությունը մարզային և մայրաքաղաքային դպրոցների չի անհանգստացնում։ Գիտեք, վերանորոգման առումով ես ոչ միայն վերանորոգման, չէ, բայց գիտեք, դա է ուզում ասել, գիտեք, շատ լավ ցուցանիշներ ունենք մարզերից, և այդ տարբերությունը որակի առումով ես այսօր չեմ զգում։ 73 մեդալակիրներ, որոնց ընդունեց 2 օր առաջ երկրի նախագահը, 73 մեդալակիրներից 10-ն էին Երևանից, մնացած բոլորը մարզերից են։ Մոտ 15 թե 17 երեխա Սյունիքի մարզից էին։ Դե հենց այդ տեղեկությունն էլ հուշում է, որ մարզենի պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնել։ Այսինքն, ուրեմն կա արդյունք այդ դպրոցներում, աշխատում են և բավականին լավ ցուցանիշներ ունենք մենք այդ դպրոցներից, որակի առումով, իսկ ինձ հիմա շատ կարևոր է ինձ համար որակյալը, կարող եմ մի քիչ էլ անբարև կարգ լինել դպրոցը, բայց եթե այնտեղ կամ անկավարժական լավ կոլեկտիվ աշխատում են և երեխաներից ունենք արդյունքներ, դա արդեն շատ կարևոր է, ընթացքում նաև կլինի վերանորոգումը։ Առաջին դասարան չձևավորված դպրոցներին ինչ ճակատագիր է սպառնում, եթե ասենք այս տարի չի ունեցել, բայց երկրորդ տարի կարող է ունենալ։ Նրանք աշխատում են, այս տարի չի ունեցել, երկրորդ տարում կարող է ունենալ, իհարկե այդ սակավաթիվ դպրոցների թիվը արկա է, և այդտեղ մենք ունենք նաև մեթոդ կա աշխատելու երկոմպլեկտ ծրագրով։ Դպրոցների միավորման։ Ոչ, դպրոցների միավորման չենք գնում, դա շատ շատ այսպես երկար տարիներում է լինում, և հիմնականում չեն միավորվում, այլ ուղղակի դասարաններն են իրար միանում, աշխատում ենք կոմպլեկտ համակազմով, մենք ունենք դրա մեթոդը, դա կոլեկտիվ ուսուցում է, և ուսուցիչները կարողանում են աշխատել, հաղթահարել։ Եթե ասենք դասարանում 2 երեխա 3-րդ դասարանից է, և 3 երեխա 4-րդ դասարանից, ուսուցիչը շատ հմտորեն կարողանում է աշխատել, և ասենք շատ շահում են 3-րդ դասարանցիները, որոնք նաև բացի իրենց ծրագրից կարող են մասնակից լինել 4-րդ դասարանի ծրագրին, և կարծես ավելի առաջադեմ վիճակ է ստեղծվում։ Շատ հետաքրքիր մեթոդ է, և նա կիրառվում է։ Տիկին Հովանեսյան, մի մասնավոր հարց, թեև այսօր տոնական տրամադրություններ են, բայց շատերին զարմացրեց այդ տեղի ունեցածը, որ այլակաղակի դպրոցներից մեկի տնորենը վերահաստատվեց, նա հայտնվել էր դատական պրոցեսում, հետո նորից տնորեն դարձավ, և ընդ որում կոլեկտիվը նրան շատ ուրախ և ծափողջուններով ընդունեց։ Դուք կոնկրետ ձեր մասնավոր կարծիքը ունեք տեղի ունեցածը։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե օրենքը թույլ է տվել և նա չի զրկվել մանկավարժական գործունեությունից, իսկ միայն այդ դեպքում է, որ ուսուցիչը, մանկավարժը կամ տնորենը չեն կարող շարունակել իրենց աշխատանքը, տվյալ դեպքում մանկավարժական գործունեությունից զրկված չէր, և դիմել է մրցույթի, տնորենը ընտրվել է 8 ձայնով խորհրդի։ Դուք զարմացած չեք դեր ունեցած։ Ես զարմացած չեմ, որովհետև ես գիտեի, որ կոլեկտիվում իրեն ընդունում են, և այդ խորհրդով ինքը մրցույթով անցնելու է։
Մասնավոր եւ պետական դպրոցների միջև կա մրցակցություն։ Ինչ տիպի մրցակցություն, գիտեք ինչ, աշակերտներ ներգրավելու, ոչ պետական կրթություն կազմակերպել։ Ոչ պետական դպրոցը այսօր պետական դպրոցին չի խանգարում եւ նաեւ հակառակը։ Մրցակցություն կա եւ պետական դպրոցների միջև, այսինքն դպրոցներ ունեն դպրոցներ, որոնք ունեն բարձր վարկանիշ եւ շատ երեխաներ են ընդունվում այդ դպրոցներ եւ մասնավորի դեպքում նույնպես, այսինքն մասնավորները նույնպես կարծես մրցակցությունը մասնավորների մեջ է, այսինքն եթե ունենք շուրջ 50 մասնավոր դպրոց, ապա նրանցից որոշակի թվականակ 10-15 դպրոցներ ունեն արդեն ավելի բարձր վարկանիշ։ Իսկ մասնավորները պետական դպրոցների միջավայրի նկատմամբ աչք չունեն, ուզում եք ասել։ Ես չեմ տեսնում այդ մրցակցությունը, որ նրանք պետական դպրոցից պետական դպրոցին վնասում են կամ կարող են վնասել, որովհետև նախ բավականին քիչ է թվականակը։ Անհավասարության վտանգ էլ չեք տեսնում այստեղ։ Կրթության որակի մատուցման, թեկուզ միայն այս սանրակի եկեք։ Գիտեք ինչ, այստեղ մի քիչ տարբեր մոտեցումներ կան, կոնկրետ ես մասնավոր դպրոցում շատ հաճախ ծնողները տանում են երեխաներին, ասելով, որ դասարանում քիչ թվականակով երեխաներ են նստած եւ կարծես թե այդտեղ որակյալ կրթությունը ավելի ապահով է։ Որովհետեւ վճարում են դրա դիմ։ Ոչ թե վճարում են, այլ երեխաների թվականակը, ասենք դասարանում 5-6 երեխա է։ Իսկ ասենք թե մեր շատ դպրոցներում այսօր առաջին դասարանում լինելու են միջև 35 երեխա։ Եվ բայց այդտեղ մի կարևոր, ես կոնկրետ այդ շատ բազմամարդ դասարանից չեմ վախենում, շատ սիրում եմ, որ մեծ է դասարանը եւ լավ դասվարը կարողանում է շատ լավ աշխատել նաեւ մեծ դասարանում։ Ես ինքս էլ սովորել եմ այնպիսի դպրոցում, որտեղ մեր դասարանի թիվը շատ մեծ էր, բայց բոլորը ունեին որակյալ կրթություն։ Մեծ դասարանում շատ ավելի հանդուրժողականության, հմտության կյանքի դասիրակության խնդիրներ են ձևավորում, այնպես որ բախումները ավելի շատ։ Այո, բայց ծնողի ընտրությամբ է։ Եթե նա ցանկանում է, որ երեխան սովորի մասնավոր դպրոցում եւ ունի հնարավորություններ եւ ուզում է, որ երեխան ավելի քիչ, այսպես երեխան։ Իսկ ո՞վ է, որ այդ այլ ընտրանքը կա։ Ոչ, այլ ընտրանքը կա ամբողջ աշխարհում եւ ինքը ընդամենը մրցակցություն է։ Եվ մեր զրույցի վերջին հատվածը անպայման ես ուզում եմ նվիրենք դրան, ի՞նչ է նշանակում համընդհանուր ներառման ենք գնում, սա ձեր արտահայտությունը։ Գնում ենք, այո, համընդհանուր ներառման, դա դեկտեմբեր ամսին ազգային ժողովը ընդունեց օրենք, եւ այդ օրենքն է, որ հանրակրթության օրենքում կատարվեց փոփոխություն, որը, այո, համընդհանուր ներառման է գնում կրթություն բոլոր երեխաների համար հանրակրթական դպրոցներում։ Պակասում են հատուկ դպրոցներ հաճախող երեխաների թիվը եւ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները սովորում են հանրակրթական դպրոցում։ Պակասում են, թե մենք ուզում ենք դրանց միասին տեսնել։ Գիտեք ինչ, ուրեմն հետաքրքիր մի բան ասեմ, մենք ուզում ենք, օրենքով փաստորեն նախատեսել ենք եւ ուզում ենք, բայց անկախ արդեն գործընթացից, որը հիմա սկսվում է, համընդհանուր ներառման ժամանակացույց է հաստատվելու կառավարության որոշումով, թե որ մարզից ենք սկսում, միջև 2025 թիվը ներառումը համընդհանուր պետք է իրականացվի եւ այդ բոլոր երեխաները պետք է սովորեն հանրակրթական դպրոցում, բայց ուրախալի փաստ ասեմ, որ այսօր հատուկ դպրոցների տնօրեններից ունենք տեղեկատվություն, որ արդեն երեխաների թիվը հատուկ դպրոցներում պակասել է, այսինքն անկախ մեր գործընթացից արդեն ծնողները երեխաներին բերում են հանրակրթական դպրոց եւ այն ներառական դպրոցները, որոնք ստեղծվել են նախարարի վերջին տարիներին շուրջ 150 եւ ներառել են շուրջ 2000 երեխա կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող, ուրախալին նաեւ այն է, որ այդ երեխաները մտնում են նաեւ ոչ ներառական դպրոցներ, այսինքն եթե երեխան սովորում է տվյալ համայնքում եւ իր կողքը ունի հանրակրթական դպրոց, ապա այդ դպրոց նույնպես կարող է նմանատիպ երեխա հաճախել։ Իհարկե լավ կլինի, որ նա լինի ներառական դպրոցում, որ նրա հետ աշխատի մասնագիտական խումբը, բայց ծնողի ընտրությամբ նա կարող երեխան կարող է սովորել ուզած հանրակրթական դպրոցում։ Կարող է, բայց շատերը այստեղ մտավախություն ունեն ինտեգրման բախման առումով, որ ուրեմն հատկապես այն երեխաները, որոնք բարդ առողջական խնդիրներ ունեն։ Կար այդ խնդիրը տարիներ առաջ, անգամ նույնիսկ մենք ունեինք դեպքեր, երբ ծնողը վերցնում էր իր երեխային այդ դասարանից, որտեղ հայտնվել էր կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխան եւ տանում էր իր երեխային, այսօր չունենք։ Այս ստերեոտիպը անվասալյակով երեխան պետք է մտնի։ Ոչ թե պատկերացնում, այլ ես տեսնում եմ։ Ես տեսնում եմ այդ երեխաներին այդ դպրոցներում։
Պետք է ուղղակի դպրոց մտնել ու տեսնել, թե ինչպես են նրանք ինտեգրվել, ինչպես են աշխատում եւ ինչպիսին են արդյունքները։ Եվ երեխաները շատ ավելի լավ են ընդունում իրենց հասակակից այդ երեխային, եւ քան մեծերը։ Ընդամենը 1-2 օր հետո նրանք սկսում են օգնել, սկսում են հոգատարություն անել, փաղակշել եւ ընկերանալ։ Բոլորին մաղթենք բարի, բարի երթ եւ լավ ուսումնական տարի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Դուք դիտում եք հարցազրույցի սեպտեմբեր 1-ին թողարկում, այսօր իմ զրուցակիցը կրթության և գիտության նախարարության հանրակրթության վարչության պետ Նարինե Հովանեսյանն էր։ Հաջողություն։